Ամերիկացի զինվորականները Աֆղանստանում իսլամական պետության դեմ պայքարի համար կարող են անել, ինչ ուզում են։ Այդ դիրազորությունը նրանց տվել է նախագահ Ջո Բայդենը։ Որոշումը պայմանավորված է Քաբուլի օդանավակայանում իսլամական պետության իրականացրած ահաբեկչություններով։ Հրամանատարության բոլոր անդամները պատասխանել են, որ ունեն բավարար ներուժ արդյունավետ ռազմական գործողությունների անցկացման համար, ասվում է Սպիտակ տան հաղորդագրության մեջ։ Միացյալ Նահանգների գործընկերների հետ կարողացել է Քաբուլի օդանավակայանից օդանավերով գրեթե 105,000 մարդ տարհանել օգոստոսի 14-ից ի վեր, հայտնել է Սպիտակ տան մամուլի քարտուղարի տեղակալը։ Անցած գիշեր Թալիբանը մտել է օդանավակայանի ռազմական հատված և մի մասը վերցրել իր վերահսկողության տակ։ Թուրքիան չի ցանկանում հրաժարվել Քաբուլի օդանավակայանի անվտանգության պահպանումը ստանձնելու գաղափարից։ Նման պատրաստակամությունը վերահաստատել է այդ երկրի ղեկավար Ռեջեփ Էրդողանը։ Աֆղանստանում իշխանությունը զավթած ծայրահեղական Թալիբան շարժումը տեղեկացրել է Քաբուլի բնակիչներին, որ առաջի կամ մեկ շաբաթվա ընթացքում նրանք պետք է հանձնեն իրենց մոտ եղած զենքը և զինամթերքը, նաև պետությանը պատկանող մեքենաները։ Զինյալները սպառնացել են հատուկ միջոցներ ձեռնարկել, եթե քաղաքացիները հրաժարվեն ինքնակամ հանձնել զենքերը։ Իսկ Աֆղանստանի առողջապահական ոլորտի կին աշխատակիցներին Թալիբները հորդորել են վերադառնալ աշխատանքի և խոստացել, որ չեն խոչընդոտի նրանց պարտականությունների կատարմանը։ Սոնա Աղբալյան, Լուրեր։